Չինաստանի մասնագետները փորձնական կարգով սկսել են կիրառել կորոնավիրուսի դեմ նոր տեսակի 5 դեղամիջոցներ։ Հաղորդվում է, որոշ հակավիրուսային նյութերի եւ չինական ավանդական բժշկության մեթոդների բավական բարձր արդյունավետության մասին։ 5 նոր դեղամիջոցներ են օգտագործվում այդ վարակի դեմ, փորձարկման ընթացքը դրական է։ Գիտական հետազոտությունները նույնպես շարունակվում են, այս պահին կարևոր է ավարտել փորձարկումը, համոզվել, որ դեղամիջոցները անվտանգ են եւ հաստատել դրանք, ինչից հետո դեղերը կտրամադրվեն բժիշկներին, ասել է Չինաստանի դեղամիջոցների պետական վարչության փոխտնօրեն Չեն Շիֆեյը։ Չինաստանում կորոնավիրուսով ախտահարվածների հաստատված թիվը կազմել է 75,465, Չինաստանի սահմաններից դուրս հիվանդացել է 1073 մարդ, ընդհանուր հաշվով մահացել է 2247 մարդ, 18,200 հիվանդ բուժվել է։ ԱՄՆ-նախագահ Դոնալդ Թրամփը հեգնանքով է խոսել նախագահական ընտրություններում դեմոկրատ թեկնածուների մասին, նրանցից հատկապես առանձնացնելով մեծահարուստ Մայքլ Բլումբերգին։ Bloomberg made a fool out of himself last night. He chucked. He's another one. He's going, "Ha! Ha!" Անցած գիշեր Bloomberg-ը հիմարի վիճակում էր հայտնվել, խեղդվում էր, ահա եւս մեկն ով ասում է. «Ահ, ահ, չեմ կարող շնչել, ինձ հարց չտա, խնդրում եմ, երբ տեսա, կնոջս ասացի, արի մի գրություն նրան ուղարկենք, հեշտ չէ անել այն, ինչ ես եմ արել, չէ, բնավ հեշտ չէ», ասել է Դոնալդ Թրամփը։ Thank you, people of Colorado. Երեք Կոլորադոյում աջակիցների հետ հանդիպման ընթացքում ԱՄՆ-նախագահը ծաղրել է նաև Էմի Քլոբուչարին, Ջո Բայդենին եւ դեմոկրատ այլ գործիչներին։ Ֆրանսիայում պատրաստվում են փակել 1977 թվականին կառուցված Ֆեսենհայմի ատոմակայանի առաջին ռեակտորը, երկրորդը կփակվի այս տարվա հունիսին։ Այսօրվա դրությամբ Ֆրանսիայում արտադրվող էլեկտրաէներգիայի 75%-ը ապահովում են ատոմակայանները։ Ֆրանսիան մտադիր է այդ ցուցանիշը իջեցնել եւ մինչեւ 2035 թվականը այն հասցնել 50%-ի։ Գերմանիայի սահմանի մոտ գտնվող այդ շրջանում շատերի կյանքը կապված է հենց ատոմակայանի հետ, որը աշխատում տեղերը ապահովել։ Այստեղ կան պաստառներ, Ֆասենհայմի կայանը անվտանգ է, պահպանենք կայանը գրություններով։ Ամեն տարի վեճեր էին փակել թե չփակել կայանը, անորոշությունն արդեն անտանելի էր, 2017-ին Մակրոնի կառավարությունը որոշեց փակել։ Մենք փորձեցինք այն պահպանել, բայց նրանց քաղաքական կամքը ավելի հզոր էր։ Ժամկետը հայտնի է, մենք ոչինչ չենք կարողանել, ասել է արմիության ներկայացուցիչ Վինսեն Ռուշը։ Տեղացիներից շատերը տխրում են, ասելով, թե կայանը փակելով իրենց կյանքի մի մասն են խլում։ Նրանց համոզմամբ փակումը ոչ միայն էմոցիոնալ, այլև տնտեսական հարված կհասցնի շրջանին։ Ծանրքաշային պրոֆեսիոնալ բռնցքամարտիկներ Դեոնթեյ Ուայլդերը եւ Թայսոն Ֆյուրին պատրաստվում են շաբաթ գիշեր Լաս Վեգասում կայանալիք մարտին։ Ըստ մարզական մեկնաբանների դա կլինի ամենասպասված մարտը անցած 3 տասնամյակում։ Չեմպիոնի տիտղոսի համար Ուայլդերը եւ Ֆյուրիի առաջին մարտը տեղի ունեցավ ավելի քան 1 տարի առաջ եւ ավարտվեց բոքսում շատ հազվադեպ դրամատիկ ոչ ոքիով։ «Այս անգամ ես պետք է ավարտին հասցնեմ գործս», ասել է Ուայլդերը։ «Դու ինձ ամեն ինչով ես պարտավոր, ես դա կապացուցեմ», բարի գալուստ մեծ բոքս արձագանքել է Ֆյուրին։ Անկախ արդյունքից նրանցից յուրաքանչյուրը մարտից հետո կստանա մոտ $20 միլիոն պարգև։